Պաշտոնական այցի երկրորդ օրը վարչապետ Տիգրան Սարգսյանը հանդիպել է Իրանի Իսլամական Հանրապետության նախագահ Մահմուդ Ահմադինեջադի հետ։ Կառավարության ղեկավարը վստահություն է հայտնել, որ այս այցը նորից կհաղորդի հայ-իրանական տնտեսական կապերի աշխուժացմանը, որոնք դեռևս զիջում են քաղաքական բարձր մակարդակով հանդիպումներին։ Իր հերթին Իրանի նախագահը նշել է, որ տնտեսական կապերը քաղաքական հարաբերություններին հասցնելու որևէ սահմանափակում չկա։ Իրանը պատրաստ է զարգացնել բոլոր նախաձեռնությունները։ Վարչապետը վերահաստատել է Մահմուդ Ահմադինեջադին Հայաստան հրավիրելու նախագահ Սարգսյանի հրավերը։ Վերջում Տիգրան Սարգսյանը իր գոհունակությունն է հայտնել Իրանի նախագահին հայ համայնքի նկատմամբ ցուցաբերած բարեհաճ վերաբերմունքի համար։ Այս պահին ընդնանում է գործարար համաժողովը, որին կհաջորդի մամուլի ասուլիսը։ Ռուզան Խաչատրյան, Արշակ Մարտիրոսյան, Արմենիա հեռուստաընկերություն, Թեհրան։